Բարև հայրջան, այսօր խաղում ենք շատ խնդալու հավես խաղ, քմոնի հետո ձեայի Մայքի ու Էդվարդի հետ, բարև տղեկ ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ, աղբյուր ջան, դոգրի։ Այս խաղի խնդալությունը, հետարքրությունը նրանում է կայանում, ամբողջ կայը նրանում է բանանում, որ ստե մի խոսքով մի հատ հանտեր է լինում, այս 5-ից ինչ որ մեկը հանտերն է լինելու ու մնացած 4-ը եղնիկներ ու պետք է մենք մեզ sense ցուստանք, իբր մենք սովորական եղնիկ ենք, որ հանտերը չգա մեզ չսպանի։ Այնա Քմոնը հանտերը հիմա, քմոն ջան, դես սուսեք, ած ենք ուտում, սյո գնաց։ Պտի նենց անենք չջոգի քմոնը, որ մենք սովորական եղնիկ ենք, թե խաղացող։ Հավո, պտի ես սնկերը ուտենք, որ չմերնենք, դե չեք մերնենք։ Հա, սովածություն է լսվում, սյո, հենա, հանտեր սենիթի, հանտերն էլ ունի կյանքեր։ Ու քմոնը եթե հանգարց հավայի տեղը սկսի ինչ-որ եղնիկների խփել, իր կյանքերը գնալու է։ Իր կյանքերը էս հիմա։ Պետքա վստահ լինի, որ մերոնցից մեկնա թե չի, ասենք մի կասկածելի բան եղած լինի։ Ուտելիքը որ պրծնում է չի մեռնում մեր եղնիկը, պրոստը կայնում է ոտերի վրա։ Փոլտա էլի անում։ Նա քմոնը։ Էնա, քմոնին էս տեսա նոր մի քիչ առաջ։ Անիմաս եղնիկների է գնաց խփում։ Տեսա գիշերը գալու է թեժա լինելու, նայեք։ Էս այնց գիշերը գա քմոնը խայտարակ վիճակում է հայտնվելու։ Ռխի խփիր։ Ոնց ճոգիր որ ես եմ քմոն։ Տունկը կերար ախպել։ Խի, սովորականները սուն չեն ուտում։ Փրկվարա։ Որը սովորական եղնիկները չեն ուտում այդ սունկը։ Եսը։ Ոնց էր չէ։ Նայ հավայի եղնիկ խփեց կյանքերի չափ։ Ապրես քմոն ջան։ Նայեք, նայեք, հենա, նայ։ Ովես, ովես։ Արա, արա ստամնա խնդելու է դոնը, արա։ Ովես։ Արա, դու ես ինչ խնդալու ես դու։ Ես ինչ լավ ես դու եղնիկ խաղում։ Արա, որա։ Ովեք դուք։ Արա, արա քիչ ցավայ եղնիկների խփեց։ Դավայ մորթեք դրան։ Դանա չէ։ Հիմա քմոնը պետք է հաստի իր տունը, նայ։ Բայց այնա եղնիկները եկել են մորթում են քմոնին։ Դավայ այն դու խփի դրան։ Արա հոստում ա, բրկվում արա։ Արա! Արա տեսարեն եղնիկը խանգարեց, արա։ Արա ընդ մի հատ եղնիկ կարետի խանգարեց։ Արա, արա։ Որը ես եմ։ Որը ես եմ գնաց։ Առաջի անգամ հայկական YouTube-ում։ Միներ կա, զգուշեք։ Որը միներ կա, արա։ Օրա։ Հա, միներ կա։ Տարակյուններ կլես ջոգի։ Ուշադրություն գնաց։ Hunter Sanity։ Քմոն ես դու ես, չէ՞ հաստատ։ Չկա տես բան։ Հիմա ման են գալի, պետքա։ Հոպ, ձեն լսեցի ստեղից։ Հոպ։ Են օ։ Մենք բոլորով մտել ենք Radmir KRMP 11-րդ սերվեր, որը կարող եք խաղալ թույլ համակարգչով եւ ձեր iOS եւ Android հեռախոսներով։ Մտնում եք Play Market կամ App Store եւ քաշում Hustle Online եւ նույնպես մտնում 11-րդ սերվեր։ Խաղը լիովին անվճար է, գրանցվելու համար անցեք նկարագրության բաժնի հղումով եւ խաղ մտնելուն պես գրեք Saint-ով պրոմո կոդը։ Սպասում ենք ձեզ մեր Discord սերվերում նույնպես։ Հիմա զուգահեռ ձեր էկրանին տեստում եք, թե ինչքան լավ գրաֆիկա ունի սերվերը թույլ ավտոների մոդելով, ամեն ինչը շատ кайֆա, մենք արդեն ունենք մեծ տուն, խաղը մեջ կա նույնիսկ գալասավոյ չատ, այսինքն ամենաբարձր մակարդակով ամեն ինչ ունենք, բարձր օնլայն 600-700 հոգի խաղում է շատ ակտիվ, մեր սիմեայում էլ ինչպես տեստում եք 200 հոգուց ավել մարդ կա, ամենակարևորը լինեք adekvat, մտեք մեր Discord եւ կխաղանք միասին GTA։ Իսկ մենք անցանք մեր խաղին։ Որս ինքս իմ բանի վրա տրակեցի։ Մինի։ Ահա այս ո՞նց է արա, այս սլոժի ռեժիմ էր երևի։ Հորավ է ծարա, այս երևի իմ դրած մինի վրա ես տրակեցի։ Էդվարդն է լավ հիմա ոչինչ։ Էդվարդ Կինգսմեն, նշանիկ Էդվարդ Կինգսմեն է 4։ Էկա, պեբերնովեկ։ Էս էմի լաբան մինա պատ։ Չէ։ Եբան կլինի, բայց։ Ամարիկա ախբեր մարդը։ Ուշադիր։ Հարամի կարա։ Արեքստե։ Էկա վեդոն, հայրջան կոմենտներում անպայման գրեք, եթե խաղը ձեզ դուր եկավ, իսկ մեզ շատ-շատ է դուր եկե, անպայման կոմենտներում գրեք ու հասեք 3000 լայքի, որպեսի որպեսի հաջորդ սերիաներն էլ արագ-արագ դուրս գան։ Հենց սովածանում է եղնիկը, հելնում սենց ոտերի վրա է կանգնում ու միանգամից Էդոն կարա տենց նկատի ու գա խփի շուտ։ Պիտի անենց անենք, որ սովորական եղնիկի տեսք ընդունենք, էլի։ Մի քիչ դերասանական բաներ է պահանջվում ստեղ։ Ըրը խնդրելի է։ Ես այդ բանը դու։ Ես դու չես։ Չանես այդ բանը։ Միարը։ Կյանքերը գնում է դու արդեն։ Պոսի դնեմ։ Պոսի թռնեմ թափով են կոմը։ Արտիկ,
Գնանց ես փախա ուրիշտ է։ Ոնց փախար։ Որը կանքերը քիչ է մնաց այ դեի։ Եսուս բանի։ Ինձ։ Ստեուրի սունկ չկա։ Ինձ ամրես Էդո ջան, մերի որ մենք մեր։ Նայ նայ Էդոն խառնվել է իրար։ Իմիջելո Էդոն ում սպանում է։ Ում ճիշտ է սպանում։ Իրա կանքերը էլի լծվում է։ Հենա այնում ա գնացը խփի։ Որը ես լավ բրծաստեից։ Հենա հերը ես թռա։ Արա Եսուս բանի արա։ Կրվում ա, կրվում ա Էդոն, կրվում ա Էդոն։ Տղեկ դավայ ուշադիր որ գնանք մորթ ենք, չհասցրի տուն մտնի։ Որսորդ Էդոն, նայ կապտախա։ Այո։ Հələ մեջտեղ։ Տղեկ, տան մոտ եմ, ես տան մոտ եմ վազում որ չթողեմ իրան։ Գորացեք դու վախենա։ Բռնի, բռնի ովա։ Գորացեք դու վախենա։ Արստե, արա! Արա լավ որ դեմը վսոնց փախա մտավ։ Դե։ Easy ara. Mike nara. Es random, aha et minere takartnere. Mina che mina papchi. Всё, гнац. Пахковоцин ով ասրես пахковоц. Երաշտությունները լավ ара. Արին շլավեմ եղնիկ խաղում։ Հենա նում կրակեց Mike-ը։ Ծուրա խփը, հավայա խփը կյանքերը իջավ մի անգամից։ Հələ, հələ։ Ինո վարա վազում այրանցից։ Իմինջալոս նայք, ես մոռացել է ձեզ սուստայ ու ես հենց ոչ թե սուստալա, այլ ինքս էի մոռացել։ Աչքը լիքը սխում ես, բան անում, ցույց է տալի։ Սկան անում, մոտավորապես որտեղա ինքը գտնվում ու սունկերն է ցույց տալիս։ Իրա կամերաներն էլա ցույց տալի։ Իսկ կամերան չեն կարա ուտենք։ Չէ։ Արա մայք ոնց իմանցար որ ես եմ, արա։ Արա ոնց իմանցար որ ես եմ։ Ռատիկաց է։ Ինքս լսում է, լսում ասում քես ուտում։ Արա Արա ինում սպարես, էլի մերոնցից մարդ խփեց։ Ու արա գնա էլ է։ Մայքեսը կդեմ անայ մոստի մոտ կամերա դրի։ Տան մոտ։ Լսում կերեք։ Տղեկ սունկ մի կերեք լսում ա։ Արա լսվավ։ Էս երկուսից մեկն է, հա։ Ըց սխալ խփեց։ Էլի սխալ ապրես։ Հլի մի հատ կեր։ Կեր այն, հա։ Շուտ ես։ Շուտ ես կրում ես էս այդո։ Էս իշքան կամերա դրեց արա։ Մատ նորից ինստա էլ ես իմպոստերը։ Մի քիչ շատ դաժան ստացվեց առաջի իմպոստերի մոտ։ Չէ գտում, հա։ Նայք էս այդոն ու Մայքը հելը ինչ մոտիկա իրան։ Էս ինչ մոտիկա Մայքը։ Հա հերվացավ։ Հա սխալ։ Դավայ էդո։ Էդո դավայ գնա վրեն։ Գնա վրեն։ Որ դուրը ձախի վրա էդո գնա գնա գնա։ Գնացեք մորթեք։ Աստել է։ Նայ Մայքը որ էս ինչ մոտիկա արենքը տարի։ Օրակելա։ Արա լավ բախտը բերեց։ Արիստի։ Արա լավ արա։ Էսա ինձ ա տալու նայեք։ Արա ամբախտություն արա։ Դու պետք է դես ես բան, որ մենք էլ արակված ենք, էդ էր բան են կոնկրետ։ Արա դե մենք շատ ենք։ Էնա ի՞նչ ա, թակարդ։ Արա թակարդներով ա, զգուշեք, թակարդներով ա։ Էնա լիքը թակարդներ կա։ Ինքն էլ ա են գնում թակարդը։ Էնա եկավ, Էդո ջանը։ Ես սուտ եմ։ Արա ես սուտ եմ, դեսար ոնց պա բռնցնիկ շուտ կերանք։ Այն անգավ թակարդը Էդո ջան։ Չջոգեց։ Արա դի չանում։ Կյանքերը ոնց անենք ինչնի Էդոյի։ Չջոգում, արա իշ кайֆ խաղա։ Նայ, նայ, չջոգում ովա։ Ինու կարակեց արա։ Զուր խփեց։ Սովորական խոտ ուտելուց չեմ հասկանում, քիչի դանդաղում բա։ Չի լեցեմ։ Բայց գրածել որ լցնում է։ Այդ որ ես սունկ ուտում եմ իր մոտ ցն սլան գալնում, այդ նշանակում է ինքը լսեց որ ես գերա, հա։ Վայ Էդո ջա, Էդո ջա։ Վայ Էդո ջա։ Բան չի մնաց, խփում եմ առնում ա, նայ։ Դավայ։ Всё։ Էի, ճիշտ խփեց։ Չէ։ Որը փրկվա է։ Դավայ, դավայ, всё։ Դավայ Էդո ջան, գնում ենք մորթ ենք։ Հենա ես տենում եմ։ Ես էլ եմ տան մոտ գնում։ Որը թակարդը անգամ հիամիտ։ Էկա բայց, էկա, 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 էկա։ Արստե պայք դեմ է։ Պայք դեմ է։ Ոնց։ Որա ոնց։ Կարի ցարա Էդո ջան։ Bike is hunter հենա։ Հայդ պահկվեք, լավ դիրքեր վերցրեք։ Ինչի՞ աշխարհաջոգի, սունկ շաչացություն։ Հա, ոնց է։ Հա, bike լավ է խաղում, տղեք, զգուշեք։ Բայց սունկ չեք ուտում, լսում։ Արա հերու գնա։ Բավա յորա, դինչ հերու եք։ Ես եմ։ Արա տան Էդոյի պահկվե։ Արա սոմացածլի տան Էդոյի պահկվե, որ չտենաս ինձ։ Կմարն է խփեց։ Արա ի՞նչ լավ է խաղում, արա։ Վայ բայք, մայք, մեր տան ճրակ։ Yeah.
Լսպասի բարձանանք վերևից նենք։ Ես ի՞նչ կղզի օրը մեծ։ Ուխի երելի միշտ է ֆռում, եթե այսքան մեծ տեղ կա։ Ուխի կտե։ Մտենք ծնվե չենք հասցրե փախնեինք։ Նեն այդ ձայը հետից։ Նայ չի կարամ կապնի։ Ապրես Մայք, եսը պրծարը լավ Մայք։ Մայք Վոն, արա, Վոնի ստուդի։ Վոնիս։ Արա ինձ տա էլի մեր։ Այդու ձարը լավ էլի ընգեր։ Oh my gosh։ Գնա ձերեք։ Beer traps ասումա, հեն որո իշկան կա։ Beer traps is activated։ Բեգա։ Հեն այդու ձանը, ես տայնում եմ իրան։ Ինպոստար այդու ձան։ Սա ռանդոմ է էլի այս թակարդ մակարդը։ Իմիջելուց նասրեք եկով է կարանք շատացնենք, քչացնենք թե ուտելիքը, թե եղնիկներին, կարանք ավելի դժվարացնենք մեր գործը։ Ինչ ուզենք կարանք անենք, նենց որ եթե խաղը ձեզ դուր գա, անպայման հասեք 3000 լայքի ու կոմենտներում դրա մասին գրեք, որ ձեզ դուր է եկել։ Դավայ! Թերի! Վախ! Արա թակարդ է, լավելի, լավելի արա։ Արա թակարդ է, արա։ Սովածացել էի արդեն, չէի կարա բարանեի։ Նայ կողքով անցնում ա չի ջոգում, նայ։ Կողք նայ, նայ։ Հեսա կոտի մի բան։ Նայ, բռնվավ։ Էլի բռնվավ, նայ։ Կանգնա տեղը չի, նայ, էլի բռնվավ։ Լավ, նայ, մա վրան չի խփում, նայ։ Կամոն էլի եղնի կա խաղում, նայ, արա։ Արա շատ խնդալու է, հե։ Նայ որ քո դիակը դնա բանը կա աշխատում ա։ Քվոն կեր չի ջոգելու։ Հա ճիշտ ցած գնալ։ Արա լավ, արա։ Ես եմ էսի նայ։ Քմոն իս հանտեր նայ դե։ Նայն ախբեր։ Հանտեր իս քմոն։ Քմոն դե հանտեր։ Փոխեք դիրքերը շուշուտ։ Չար նայ։ Արա! Որը թռա? Բարիկ։ Թռա արա։ Ահա, կյանք չի մնացել քմոնի վրա։ Ժոգիր եկավանցով կողը չտես։ Պատրաստվեք, հեսա մորթում են քմոնին։ Սյո, դավայ։ Ուշադիր, տան մոտ մեկը դվազեք։ Ոշնի եկար, արի։ Տան մոտ, վարցրեք։ Ինքը վախում ասեն ձեներից։ Արստե։ Ա! Արստե։ Արա վախ ես քո քմոն։ Գնաց, ես եմ։ Օ! Prepare for the hunt. The next day. Այնա տերում եմ քմոնին արդեն։ Ես արդեն քմոնին գիտեմ ինքը ոնց է եղնիկ խաղում։ Ես դու ես շե քմոն։ Ահա, քմոն։ Ես շրեսկի շարժումն է գանում արա։ Մեռար։ Մի հատ էլ ճիշտ մեկը պետք խփել։ Ոյ ես ձեր արա։ Արստելը, արստելը։ Հոգնած։ Լավ եմ, չէ՞ խաղում։ Ո՞վ մնաց։ Ես։ Հսա դու ձայնակ, ո՞նց ենք բալի տանում։ Այս երկուսից մեկն է, նայ։ Հսա կսովածանաս, ոչինչ։ Հենա, արստե։ Կամերան ես բռնել են, արստե։ Արստե սախ կամերաները շարածտե։ Անտարում, արստե։ Հաղթանակ։ Այսօր այսքան անպայման լայքեր դրեք, բաժանորդագրվեք ալիքին, ձեռք բերեք նաև իմ մայկաները զանգակ գրախանութից, տղեք գնացինք։